Մայիսի 7-ին Վլադիմիր Պուտինը հերթական ժամկետով կստանձնի Ռուսաստանի Դաշնության նախագահի պաշտոնը։ Նույն օրը, ինչպես սահմանադրությունն է պահանջում, կառավարությունը հրաժարական կտա։ Նման դեպքերում նախագահն ընդունում է հրաժարականը և վարչապետին ու կառավարության անդամներին խնդրում շարունակել կատարել իրենց պարտականությունները մինչև պետական դումայում նոր վարչապետի թեկնածության, կառավարության գործունեության ծրագրի հաստատումը և կաբինետի վերջնական ձևավորումը։ Ներքաղաքական այդ կարևորագույն իրադարձություններին ընդառաջ հրապարակվել է Ռուսաստանի պետական քաղաքական կյանքում շատ մեծ ազդեցություն ունեցող 20 անձանց վարկանիշը։ Ցուցակն իհարկե գլխավորում է նախագահ Պուտինը։ Երկրորդ տեղում վարչապետ Միշուստինն է, երրորդը Անտոն Վայնոն, չորրորդը Սերգեյ Սոբյանինը։ Արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հանգրվանել է 18-րդ, պաշտպանության նախարար Շոյգուն 17-րդ հորիզոնականում։ Անվտանգության խորհրդի նախագահի տեղակալ Մեդվեդևը 5-րդն է։ Նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Կիրիենկոն հաջորդում է նախկին նախագահ Մեդվեդևին, իսկ ահա արտաքին հետախուզության ծառայության տնօրեն Նարիշկինը մեծ քսանյակում ընդգրկված չէ։ Փոխարեն այնտեղ են քնչական կոմիտեի նախագահ Բաստրիկինը և անվտանգության դաշնային ծառայության տնօրեն Բորտնիկովը։ Վարկանիշի բարելավում է ունեցել Վլադիմիր Պուտինի մամուլի խոսնակ Պեսկովը, նա Ռուսաստանի դաշնության ամենաազդեցիկ քաղաքական դեմքերից 13-րդն է։ G20-ում տեղավորվել է նաև կենտրոնական բանկի նախագահ Նաբյուլինան, ինչպես նաև Գազպրոմի գլխավոր տնօրեն Միլերը։ Անշուշտ վաղաժամ է ասել, թե Վլադիմիր Պուտինը հենց այդ շրջանակից է ապագա կառավարություն ձևավորելու, բայց վարկանիշային սանդղակից դատելով կարելի է ասել, որ վարչապետ Միշուստինը կվերանշանակվի, իսկ արտաքին գործերի և պաշտպանության նախարարներն ամենայն հավանականությամբ զբաղեցրած պաշտոններին հրաժեշտ կտան։ Հավանաբար Մոսկվայի քաղաքապետ Սոբյանինը կնշանակվի փոխվարչապետ։ Գործող փոխվարչապետներից ոչ մեկը մեծ քսանյակում տեղ չունի։ Վարկանիշային սանդղակն առհասարակ ընդգրկում է 100 ազդեցիկ մարդկանց անուն, այդ թվում գործարարների, հանրային և մեդիագործիչների։ Այդ շարքում որևէ հայ ընդգրկված չէ։ Ազդեցիկ գործարարների խմբում կայուն դիրքը պահպանում է ադրբեջանցի Վագիթ Ալեքբերովը, մեդիագործիչներից Կոնստանտին Էրնեստը։ Մարգարիտա Սիմոնյանը պարզվում է Ռուսաստանի հանրային կյանքում այնքան ազդեցություն չունի, որպեսզի համարվի Կրեմլի մերձավոր շրջապատի մարդ, իսկ ռուսաստանաբնակ հայ գործարարները շարունակում են դիրքեր զիջել, ի տարբերություն ասենք Ուզբել Ալիշեր Ուսմանովի։ Ինչ կառավարություն կձևավորի Վլադիմիր Պուտինը, կենթադրվի երթմնակալության ելույթից։ Կարելի է զգուշորեն ենթադրել, որ պաշտպանության նախարար Շոյգուին կփոխարինի ԳԶՊ-ի Գերասիմովը, իսկ արտգործնախարար հավանաբար կնշանակվի Դմիտրի Պեսկովը, նա մասնագիտությամբ թուրքագետ է։ Մեդիալաբի հարցերին պատասխանում է Արդար Հայաստան կուսակցության նախագահ իրավաբան Նորայ Նորեկյանը։ Պարոն Նորեկյան, Տավուշում արդեն 10 օրից ավել է, ինչ բողոքի ակցիաներ են։ Հայաստանի տարբեր մարզերում էլ տեսնում ենք, որ ժամանակ առ ժամանակ ճանապարհներ են փակվում նաև մայրաքաղաք Երևանում։ Ինչ զարգացումներ կարելի է սպասել արդարացված համարում եք մարդկանց բողոքը։ Պետք է հասկանանք հետևյալը, որ տեղի ունեցողը հակասահմանադրական գործընթաց է, որ գործադիր իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ դուրս է եկել իր սահմանադրական լիազորությունների շրջանակից, իրականացվում է մի գործընթաց, որի վերաբերյալ հենց իրենք իրենց հայտարարության մեջ նշում են, որ մինչև հուլիսի 1-ը նոր պետք է ընդունեն սահմանազատման սահմանագծման կանոնագիրքը։ Սա ամբողջովին հակասահմանադրական հակաօրինական գործընթաց է, ինչիչ ակնկալիքներով, որի դրսևորումները չգիտենք, թե ինչպիսին են լինելու։ Այս առումով ժողովրդական հուզմունքները, դժգոհությունները ես շատ նորմալ եմ համարում։ Տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ իրենց կարծիքն են արտահայտում իրականացվող գործընթացի վերաբերյալ։ Թե ինչ կլինի, չեն կարող ասել, բայց մյուս կողմից էլ մենք տեսնում ենք, որ միջազգային հանրությունը ողջունում է կողմերի միջև այս գործընթացը։ Մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ այն խաղադրույքը, որը դրված է տարածաշրջանի վրա, կարող է անկանխատեսելի ելք ունենալ։ Նիկոլ Փաշինյանը հիմա սկսել է մի գործընթաց, երբ փորձում է ամեն գնով խաղաղություն կորզել, որպեսզի ժողովրդին ցույց տա, որ բոլոր զողողությունների կորուստների գինը հենց այդ խաղաղությունն է։ Բայց ես հեռու եմ այն մտքից, որ այս գործողություններով մենք գնում ենք խաղաղության, որովհետև սա միակողմանի զիջում է ու Ադրբեջանը քայլ առ քայլ լուծում է իր առջև դրված ռազմավարական խնդիրները։ Սա չի բերում տևական խաղաղության, ճիշտ հակառակը, նրանց հիմնական նպատակը Սյունիքն է։ Հիմա իրենք Տավուշում կստանան իրենց ուզածը, չտալով ոչինչ, նույնիսկ եթե այս գործընթացը վիժեցվի էլ։ Միևնույնն է, նրանք Տավուշում արդեն քանդեցին մեր պաշտպանական գիծը, ստացան դիրքային առավելություններ, ինչը հնարավորություն կտա Ադրբեջանին ավելի ուժեղ դիրքերից հանդես գալ Հայաստանի դեմ պայքարում։ Հետևաբար ես գտնում եմ, որ այնինչ հիմա իրականացնում է չափից դուրս փխրուն ու վտանգավոր գործընթացը, որը կարող է ողբերգական հետևանքներ ունենալ մեր երկրի համար։ Իսկ համակարծիք եք, որ այս ընդվզումը շուտով դառնալու է զանգվածային, իշխանությունը տեղի կտա, հրաժարական կներկայացնի։ Ոչ մի բան Հայաստան
Հայաստանում չեմ բացառում, որովհետև վերջին 6 տարում այնպիսի գործընթացների են կականատես եղել, որ ոչինչ չեմ բացառում։ Ես կարող եմ ասել իմ հասկացածը, որ գործող իշխանությունները նախկին իշխանությունների հետ կործանեցին Հայաստանն ու վտանգի տակ դրեցին նրա հետագա գոյությունը։ Հիմա, եթե մենք սրանց պետք է փոխենք նախկիններով, Հայաստանը որակական որևէ փոփոխություն չի ունենալու։ Ճիշտ հակառակը, ունենալու ենք մի իրավիճակ, երբ ամբողջ Հայաստանի գոյությունն է վտանգի տակ դրված լինելու։ Այսօրվա իրականություն այդ երկու սեգմենտի գզվրտոցի հետևանքն է։ Այլ հարց է, որ հասարակությունն իսկապես դժգոհ է ու համաձայն չէ կատարվող գործընթացների հետ։ Այստեղ ես խնդիր չեմ տեսնում։ Այո, հասարակությանը մոբիլիզացիա է անհրաժեշտ, այլ ոչ թե տեղերի փոփոխություն։ Պետք է ձևավորվեն որակապես նոր իշխանություն ու մթնոլորտ, ու պետք է ձևավորվի որակապես նոր ազգային իշխանություն։ Պարոն Նորեկյան, իսկ նման իշխանություն ձևավորելու նախադրյալներ տեսնում եք։ Սաղմերը տեսնում եմ, դրա համար աշխատանք է պետք իրականացնել։ Իրականացվում է։ Որոշակի տևականություն է ենթադրում, կարծում եմ, որ որոշ ժամանակ հետո այդպիսի օրակարգ քաղաքական ծրագիր կներկայացվի մեր ժողովրդին։ Համենայն դեպս, մենք այդ ուղությամբ մտածում ենք։